7 րոպեից Կարապի լճի տարածքում կսկսվի քաղաքական ուժերից մեկի կողմից ջուր ծեծելու ակցիա։ Կռիվը պիտի գնամ կամ, այս ինչ։ Ախպեր, որոշում դուք իջեք, պասպորտս վերցրեք, իջեք, ես կհանդիպեմ։ Բինտ չկա էլի այս ընդհատաթելու։ Դզում ա պատրաստվածության այդ լեվելը։ Էսի բան ունեի, դայվինգի, որ սենց դնում շնչում էր ու ակնոցներ, ու պարզվեց չունեմ։ Թափել ա ինչ-որ մեկը տունը։ Pretty Woman երգի տակ հերթով տարբեր Spider-Man-ներ հագնած սենց դուրս գաս, մենք էլ գնահատականներ անում։ Սա բան չկա, չէ՞ որ։ Գնաց։ Ասում ինչ ասեմ, իմ աղջիկ։ Ես ասեմ, թե դու։ Չէ, այդ վիդեոն չեք տեսել։ Որ ասում եմ մի բան ասա իմ հետևորդներին։ Ասա։ Խոսա։ Կարճ որ գցենք հիմա։ Spider-ը գնում է ջուր Չէ, անջատի նորից բարձր խոսա, չէ, չէ։ Ես անջատեմ։ Ահա։ Բարև ձեզ։ Spider-ը գնում է ջուր ծեծելու։ Բայց մի արտակի։ Չէ, օրինակ, բանով է, ազատագրում են, որ բացում են, Եթե դա հումոր լիներ, ասենք, մեծապատում ուրացկաներ նույնպես հումորային կլիներ, բայց դա հումոր չի, շատ լուրջ ստեղծագործություն է, այո։ Բայց Իհարկե, ծրագիր կա, ինչ ասում։ Դե դա արդեն այնքան ենք խոսացել, դե բազմիցս ծեծվել է, և ես ձեզ վստահեցնում եմ, որպես մի քանի անգամ ընտրությունների մասնակցած փորձառություն ունեմ այդ առումով, լավագույն ծրագիր անգամ երբ որ դրում ես, քաղաքացիներին դա այդքան չի հետաքրքրում, իրենց հետաքրքրում է շատ քիչ մարդ է, ես համը։ Մենք ունենք ծրագիր, որ ասես որ կարճ մարդ է, կարճ։ Այ, իհարկե։ Խնդրում եմ մեկը տվեք, էլի, Այս բայրն Հա, այս եմ չէ, դու կլինի այդպես։ Մենք թրջվելու մտքով էինք եկել։ Հակիրճ երեք կետ ունենք, երեք կետ ենք ուզում անենք, 100-օրյա կառավարում ենք ուզում ստանձնել, այդ վարչապետը հանձնարարվելու, դրանից հետո մասնակցի Էլեն։ Այսինքն դա երաշխավորում է, որ ինքը վարչական լծակներ չկիրառելու։ Այսօր կամ շատ լավ է լինելու, կամ շատ կկաշկակվի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Որ ոնց է պետականում։ Նստարանի տանը։ Բարև ձեզ։ Այս հատ լսում ենք, էլի, 7 րոպեից Կարապի լճի տարածքում կսկսվի քաղաքական ուժերից մեկի կողմից ջուր ծեծելու ակցիա։ Ակցիան լինելու է բառից բուն իմաստով։ Բոլորով միահամուռ կերպով սպասելու ենք մեր քաղաքական ուժի ներկայացուցիչ, Սպայդերմենի գրասենյակի ղեկավար, Սպայդերմենի գալուստին։ So hot. So hot. Դիմավորենք նրան։ You make me feel so hot. When in purpose, just going in the naked streets, driving in my Cadillac. You're licking our feet. Ոչինչ չի կարող խանգարել։ Ինչը հենց հիմա ձեզ ցուցադրում է Սպայդերմենը։ Այսօր առավոտյան մենք իմացանք լուրեր, որ այս լիճը հատուկ են դատարկել մաքրելու նպատակով, բայց մենք չենք հավատում այդ լուրերին։ Կա երկու վարկած։ Մյուս 18 ուժերը իրենց բոլոր ներկայացուցիչներով այնքան են ջուր ծեծել, որ լիճը դատարկվել է։ Ավելին, մենք լուրջ վախեր ունենք, որ նրանք հաջորդ 30 օրը այնքան ջուր են ծեծելու երկրի տարբեր լողավազաններում, շատրվաններում, լճերում ու ջրամբարներում, որ երաշտ լինի։ Իսկ եթե լուրջ, ընկերներ, այս 18 ուժերի արածը ոչինչով այս ամենից չի տարբերվում։ Մեկը ձեզ խաղաղություն է խոսք տալու, մեկը աշխատատեղեր, կան այնքան ոգևորված ուժեր, որոնք Նախիջևան են ձեզ խոսք տալի։ 18 ուժ ձեզ խոսք է տալի ջուր ծեծելով։ Բոլորին դեմ եմ, միակ ազնիվ ուժն է, որը իրերը իր անունով է կոչում։ Բոլոր քաղաքական ուժերը ջուր են ծեծում այս օրերին։ Տեսեք, քանի որ մեր քաղաքական ուժի ներկայացուցիչները անփորձ են, նրանք չեն կարողանում նորմալ ծեծել ջուրը, ինչպես դա կանեին, օրինակ, 16-րդ, 17-րդ, 3-րդ, 7-րդ ու մնացած բոլոր ուժերի ներկայացուցիչները։ Նրանք որ գային, հավատացեք, ոչ թե նավակի մեջ, այլ լճում ընդհանրապես ջուր չէր լինելու։ Ոնց որ ինչքան քաղաքականության գործիչ կա, բոլոր քաղաքականությունից խոսում է, ջուր են ծեծում։ Բայց ոչ մեկ չի ասում, որ իրանք ջուր են ծեծում, մենք ասում ենք, որ ջուր ենք ծեծում ու եկել ենք ջուր ծեծելու։ Դու իմանաք։ Մեր դրոնն է։ Չգիտեմ։ Ոնց որ հա։ 30 միլիոն դրամ փող ենք ճարել ստեղից այնտեղից, ու այս ընտրություններին այդ գումարը ծախսում ենք, որ դուք կարողանաք գալ ընտրեք բոլորին դեմ, քվեաթերթիկ համար 2։ Խնդրում ենք, եկեք այդ ամեն ինչը արենք, որ ստիպված չլինենք գնանք դրսերը աշխատենք, այդ փողը փակվենք։ Եկեք, որովհետև եթե դուք գաք ու ընտրեք, Հայաստանում փոփոխություն կլինի։ Հա, տենց խփեք այդտեղից մի երկու հատ։ Всё, դատարկվել է։ Ջուրը ծեծիկ էլի իսկական։ Ինձ թվում է զրապես է միացրած, ինքը չի խոսում։ Տեսար։ Բոլորին դեմ եմ կուսակցություն, քվեաթերթիկ համար 2։ Բան չեմ։ Սիրելի հայրեն։ Էս աչքից նստել է։ Սպայի համարները 37 ԴԵ։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 7-ին դուք կարող եք ընտրել բոլորին դեմ եմ։ Մենք ստեղծել ենք բոլորին դեմ եմ կուսակցությունը հենց ձեր համար։ Քվեաթերթիկ համար 2։ 2 դնենք բոլոր քաղաքական ուժերին, թող նրանք մնան նույն դասարանում։ Մի քան մեր բուկլետները ուր ենք դրել։ Տոպրակի մեջ։ Զգույշ կլնեք են դոլարները, ոչ մեկ չտենա, մեջը 10,000 դոլարանոցի կալոտ կա։ Spider-Man-ի Ամեն օր երբ որ մենք 20,000 փող ենք։ Չունենք։ Երկու արեք մի հատ։ հատ տեսնի։ Հա, ճիշտ է։ 200 դոլար։ Ֆոտո անեմ էլ։ Չէ, կարող է չորվի։ Վիդեո ես թե ֆոտո է։ Երկուսն է։ Քառախոսով։ Վիդեո։ Կգաք հունիսի 7-ին կքվեարկեք բոլորին դեմ։ Մշտապես երեքշաբթի օրերին էր դա տեղի ունենում Հանրապետության Տեսեք, պարոն Բեկոյան, հիմա դուք օրը փոխում եք, մարդիկ չեն կարողանում հինգշաբթի օրերով ջուր ծեծել։ Իրանք գիտեին երեքշաբթի պիտի դատարկեիք այդ ջուրը։ Երեքշաբթի Հանրապետության հրապարակում է, երեքշաբթի չի եղել։ Խնդրում եմ, ջուրը դատարկելու օրերը հրապարակեք, որպեսզի մարդիկ իմանան, որ օրը կարող են ջուրը ծեծել, որ օրը չեն կարող ծեծել։ Արամ, նայ այստեղ արա։ Հին ընկերները չեն դավաճանում, էլի պահատվածից չարեց։ Արա, քո Ավինյանն է։ Կոնցերտի Ավինյանն է, մոռաց։ Ապի, բայց այս կաշառք տալու ակցիան հաստատ աշխատելու է այն։ 100% աշխատելու է։ Պիտի արվի։ Ապի, պահ է փոխել, էլի։ Հա, սաղի դուրը գալիս էր։